ես շնորհակալություն որ եկաք աղավ։ Բարև ձեզ։ Մի քանի թեմաների կանդրադառնանք, բայց երևի թե ճիշտ է մինչև խոսել այս մարդու առ հայտարարությունների մասին, նայենք մի երկու կադր, հա, եթե դեմ չեք։ Դեմ եմ։ Չէ, պետք է լսել, ինքը ազգային ժողովի նախագահների պաշտոն է, ով աղա այսպիսի հայտարարություններ է անում։ Անընդ մեջ վերադառնալ այդ նույն մեղադրանքին, որը կրկնում եմ սին է եւ արդեն բազմիցս ապացուցվել է Հայաստանի Հանրապետության քաղաքացին դրա պատասխանը տվել են 2021 թվականին քվեարկելով քաղաքացիական պայմանագիր կուսակցության կողմ եւ տալով 54% վստահության քվեարկում։ Այդ նա Արցախ գործունեության չի դառնում։ Ինչ աշնակում Արցախ գործունեության, այսինքն այնից լայն բան է ասում։ Արցախ որպես պետք է ցող կարելի է պատասխան, այո, չկա ուշի, չկա, այո, չկա։ Բարի պատասխանում եմ իրան, բայց կարող պատասխանեմ, ներողություն ասեմ, թող պատասխանեմ։ Հայաստանի Հանրապետության պատասխանը դրան արդեն հայտնի է եւ իրավական առումով Լեռնային Ղարաբաղ միավորում գոյություն չունի, կամ Լեռնային Ղարաբաղից տեղահանված մեր հայրենակիցները, որոնց ապահովման եւ մնացած բոլոր խնդիրներով Հայաստանի Հանրապետությունը կարող է մի օր արթնանալ, տեսնել։ Սա եւ եթե դեմ չեք մի հատ է տեսանյութ իրենից տարիներ առաջ, 1-2 տարի առաջ մինչեւ Արցախի վերաբերյալ։ Ապագա ունի, եթե կամ մարդ, որը մտածում է, որ Հայաստանը ու Արցախը ապագա չունի, հաջողություն բոլոր այդ մարդկանց։ Այո։ Եվս մեկ անգամ այդ ապեն երկրորդ դիրոպը, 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 պատասխանը դիրոպը հետ հետ գնացող առաջ մի, առաջ մի։ Դիրոպը, այո, այո, Միքայել Մինասյանի հետ չունի, Սերժ Սարգսյանի հետ չունի, Սերժ Սարգսյանի հետ չունի, Ռոբերտ Քոչարյանի հետ չունի, այդ մարդկանց հետ չունի։ Ուրեմն դուք ներկայացեք, ես մանիպուլյացիա, դուք ներկայացնում եք քաղաքական ուժ, ես ձեր հարցին պատասխանում եմ։ Միրոպե, անիջան արի հարցազրույցը չափ կան։ Հարցի չէ, դու հարցես ասա, դու ելույթ ես ունեցել։ Ուրեմն նորից, ուրեմն նորից, անիջան նորից, հանգստացի ծավը տանեմ, հանգստացի կգնահատեմ քո աշխատանքը, հանգստացի։ Ուրեմն Հայաստանի, լավ։ Հայաստանի Հանրապետությունը եւ Արցախը ապագա ունի, ծափար ներ բանը։ Այդ երկու տարի առաջ ընտրեմ եւ երեկել հայտարարում է, որ Արցախի ու Հայաստանի բանակները թալանում էին դղյակներ էին կառուցում, մորանալով թե իրենք ինչ դղյակներ են կառուցում, ու մեր տղաները, մեր երեխաները զոհվել են Լեռնային Ղարաբաղում։ Խնդրեմ, ես ամեն հետ կապված ինչ ասեք։ Հա, մեկ է Արթուր Օգանեսյան պատգամավոր կա, որ ասում է, Արցախի պաշտոնյաները նախ պիտի հանդիպեն իրավապահներին։ Եթե նախկինում ասում էր, որ Արցախի եւ Հայաստանի ապագան կած ապտվե կարա եւ այլն, այդ նրա համար էր, որովհետեւ այն ժամանակ դեռ կարիքը կար դա ասելու։ Հիմա երբ որ հասել են նրան, որ ֆիզիկապես ցեղասպանության են ենթարկել Արցախի հայերին, տնից քշել են ու Արցախի ինստիտուտները չեն գործում այլևս Արցախում, այդ մի նպատակը իրականացվել է ու հիմա կարող են արդեն անցնել հաջորդ գործողություններին, դա Արցախի ինստիտուտները վերացնելն է։ Սակայն ինչն է այստեղ կարևոր հասկանալ, որ քաղաքական նպատակը քաղաքացիական պայմանագրի վերում է ցեղասպանության։ Այսինքն ի վերջո սկզբում ինչ որ միտք ունեցել են եւ այդ միտքը կարող ենք ասել Արցախը տանք հանգիստ ապրելու այդ միտքներ կամ 29000 քառակուսի կիլոմետրանոց Հայաստան, դա է միայն Հայաստանը եւ վերջ, եւ այդ քաղաքենիական մտքի մեջ ինքը երբ որ իրականացնում ես, արդյունքը տալիս է ցեղասպանությունը։ Նույն ձև կարող ենք ասել, տեսեք, երիտ թուրքերի պարագայում է, երիտ թուրքերին ուզում են ստեղծել ազգային պետություն, որտեղ թուրքերը կլինեին միայն և չեն խանգարի իրենց հայերը, հույները, ասորիները, եզդիները, ալևիները և մնացած բոլոր այլ խմբերը, դրա համար այս քաղաքական այդ նպատակը վերում է ցեղասպանության։ Հիմա նույն ձևով սրանցն է, նրանց քաղաքական նպատակը վերում է ցեղասպանության։ Եթե այս պահին նրանք հասել են նրան, որպիսի Արցախի պետական ինստիտուտները ոչինչ չասնեն, իսկ այդ պետական ինստիտուտները գոյություն ունի, որտեղ գոյություն ունի Արցախի ժողովուրդ, որը ինքնորոշվել է, ուզեցել է իր տարածքում իր իրավունքները պաշտպանելով
ապրի։ Իսկ եթե նպատակ այն է, որ դու հիմա այդ ինստիտուտները վերացնում ես, դա նշանակում մի օր գալու է, որ դու սկսելու ես ֆիզիկապես ոչնչացնել Արցախի հայերին։ Եթե այս պահին նրանք ասում են, որ պետական ինստիտուտները պետք է իրավապահներին հանձնվեն, պետական ինստիտուտների հանձնվելուց հետո արցախցիներին են սկսելու բռնաճնշում, այսինքն արցախցի լինելու համար, հա, այդ 077 անձնագիրը ունենալու համար նրանք սկսելու են բռնաճնշումների ենթարկել։ Այս պահին նրանք ասում են, մեր հայրենակիցները բռնի տեղահանված, բայց այս պահը, եթե համեմատենք այս մի քանի տարի առաջվա սրա հետ, դա այն պահն էր, երբ որ ասում են Արցախն ու Հայաստանը ապագա ունի, ծապ տվեք։ Հիմա խնդիրը, բայց այստեղ ավելի շատ արժեքաբանական է, որովհետև արժեքաբանական իմաստով Արցախը չափազանց թուլացել է, որովհետև արժեքը ինչ է, հա, եթե դու հավատում ես ինչ-որ բանի ու տարածում ես այդ քո հավատքը ուրիշների մեջ, եւ դուք շատանում եք ու այդ արժեքը բոլորը միասին համաձայն եք, որ դա արժեք է եւ միասին կրում եք։ Ամենապարզ օրինակը փողն է, հա, մարդիկ համաձայնել են, որ փողը արժեք է, եւ այսքան փողի դիմաց ես կարող եմ քո արժեքը առնել, ասենք դու կոշիկ ես կարում, ես տալիս եմ փողը, կոշիկն եմ վերցնում, ու ամբողջ աշխարհով մարդիկ համաձայնել են այդ արժեքաբանության համար։ Արցախի պարագայում եւ ընդհանրապես ավելի տենց այլ մարդկային գաղափարներում արժեքը մեծանում է, ուժեղանում է, երբ որ կա զոհաբերություն, այսինքն դու ինչքան ես պատրաստ տալ հանուն այդ արժեքի։ Հիմա Արցախի պարագայում 90-ականներին մենք կյանք էինք տալիս այդ արժեքի համար, մեր ծնողները եւ ավակ սերունդը ավելի պատրաստ էր զրկանքների գնով մու բանի, հա, շրջափակման կամ ասենք սննդի բացակայության, տնտեսական կոլապսի մեջ ապրել, բայց Արցախը պահել, նվիրել ամեն ինչ Արցախին, եւ դա բարձրացնում էր Արցախի արժեքաբանությունը։ Հիմա 2018 թվականին եկան մարդիկ, որոնց համար արժեք էր Արցախը հանձնելը, այսինքն նրանց համար արժեք էր մեր ցեղասպանությունը։ Հիմա նրանք այս պայքարում, նրանք իրենց արժեքը կարողացել են ավելի բարձրացնել, որովհետև նրանք գնացել են այնպիսի զոհաբերությունների, օրինակ ասենք Նիկոլ Փաշինյանը զոհաբերում է իր երեխաներին, այդ արժեքը բարձրացնելու համար օրինակ Աշոտի կոոպերացիայի անում ուղարկելով զոհվածների ծնողների մոտ, կամ օրինակ ասենք ծիծեռնակաբերդը ուղարկում իր աղջկան, որպեսզի գիտեն տրամադրությունները հանրության ու հանրությունը սկսի համապատասխան արտահայտությունները ասել ու նրա դուստրը արտասվի, ընդ որում գրքում էլ է, հա, իր գրքում էլ կա գրած դրա մասին, որ նույնիսկ երեխային է պետք զոհաբերել արժեքների համար։ Եվ մյուս կողմից մենք ենք, որոնք չկարողացան այդ ցույց տալ, որ Արցախը այն մակարդակի արժեք է, որ պետք է պահվի։ Իհարկե մի կողմից, երբ որ Թուրքիան էր հարձակվում, այդ արժեքը պահողները կային, մեր զինվորականները, բայց հավանաբար չէր ընկալվում, թե այս Նիկոլ Փաշինյանին ինչ են, կամ գուցե եւ ընկալվում էր, բայց այստեղ արժեքների նմանության հարց կար, հա, նրանք ովքեր որ պատվիրակված էին Արցախը պահելու, ես նկատի ունեմ քաղաքական գործիչներին, գուցե Նիկոլ Փաշինյանից եւ նրանց համար արժեքաբանությունը շատ ավելի նման էր, խոսքերը տարբերվում էին, բայց արժեքաբանությունը ես նկատի ունեմ փողը եւ իշխանատենչությունը իրար շատ ավելի մոտ էին, եւ այստեղ է որ կուսակցությունների եւ ժողովրդի շահերը չէին համընկնում, որովհետեւ կուսակցությունների նպատակը ի վերջո առաջնակարգ իշխանությունն է, իսկ ժողովրդինը առաջնակարգ իրենց հողը պահելն էր, դրա համար սահմանում զոհվում էին զինվորները, այսինքն իրենք այդ արժեքը բարձրացնում էին Արցախի, բայց այն քաղաքական մասը, որ պետք է տեղի ունենար, ինքը արժեքաբանական անկման մեջ էր, հա, հիվանդ էր, անառողջ էր, որտեվ կրկնում եմ, նախ ում էր պատվիրակված Արցախը պահելը, դա հիմնականում նախորդ իշխանության էլիտան էր, իսկ նախորդ իշխանության էլիտան ինքը ի վերջո իր նպատակն է այն ու ամենայնիվ իշխանության գալը, դա նորմալ բան է, դա վատ բան չի, սակայն դա բերում է նրան, որ հիմնական նպատակը փոփոխվում է,
Այս իմաստով Դամիանը շահակ է, որովհետև արցախցիները չպետք է այսպես։ Դամիանը շահակ է, եթե մենք տեսնենք արցախցիների մոտ մնացել է ճիշտն ասած մշակութային իրադարձություններ իրականացնել, կարոտը ինչ որ ձև արտահայտել, այդ կարոտի հետ նաև բարձրաձայնվում է վերադարձի մասին, որովհետև եթե կորցրել ես, ուզում ես վերադառնաս։ Սա իհարկե անհանգստացնում է Նիկոլ Փաշինյանին, նա ատում է արցախցիներին, ինչպես Հիտլերը հրեաներին, կամ ինչպես Զելենսկին ռուսներին, կամ ինչպես Ալիևը հայերին, կամ ինչպես Հուտուները տուտսիներին, կամ ինչպես Կամբոջայի ցեղասպանությունը իրականացրած այդ Խմել Ռուժը մարդկանց, որոնք սեփականություն ունեին, այսինքն Նիկոլ Փաշինյանը ինքը 20-րդ դարի եւ 21-րդ դարի տերմիններով ասած ինքը սովորական ֆաշիստ է, ինքը իր տեսակը համարում է վերադաս բոլորից, թե արցախցիներից, թե 131 տարվա դաշնակցությունից, թե զոհվածներից, հանուն հայրենիքի, բոլորից։ Եվ այս պարագայում Նիկոլ Փաշինյանի ֆաշիզմը արտահայտվելու է դրանով, նրանք ի վերջո այս երկում այնպիսի ատելություն են տարածելու, եթե սրա դեմը չառնվի, որ լինելու է ֆիզիկական արդեն բնաջնջում, հա, եթե այսինքն Թուրքիան Հայաստանի ձեռքով արդեն արել է այդ բնաջնջումը, հիմա շահանակելու։ Այստեղ հարցը թե հակադարձումը ինչպես է լինելու, որտեղ ինչպես ասացի Արցախի արժեքաբանական էներգիան նվազել է, գրեթե զրոյի է հավասարվել, եւ կան միայն մարդիկ, որոնք կամ սերնդե սերունդ էին Արցախի համար, սերնդե սերունդ էր Արցախը որպես արժեք փոխանցվում, կամ Արցախից են դրա համար է դա նրանց համար արժեք, կամ պարզապես ունեն տենց մարդկային ինչ-որ լավ որակներ, որ Արցախը դարձնում է արժեք, որովհետև Արցախը բացի տարածք լինելուց այս 6 տարվա մեջ նաև դարձել է խառնվածքի խնդիր, հա, որովհետև մի կողմից մարդիկ են, որոնք իրար ուզում են պաշտպանեն, մյուս կողմից մարդիկ են, որոնց ուժը նրա մեջ է, որ որևէ սահման չունեն, ոչ ընկերության, ոչ վստահության, ոչ ճշմարտախոսության, ոչ մարդն ինքն իրեն սահմանափակելու, այսինքն մարդիկ են կանոնները, որ ստեղծում են, որ իրար չվնասեն, այս մարդկանց մոտ դա լրիվ բացակայում է։ Հիմա այստեղ հարցը հետևյալն է. ինչ արժեքաբանություն է ստեղծվելու Հայաստանում, որը կարողանալու է այս Նիկոլ Փաշինյանին արժեքաբանությունը տապալի։ Արդյոք դա Արցախի արժեքաբանությունն է, իմ կարծիքով ոչ, Արցախինը չէ, որովհետև Արցախի էլիտան, նկատի ունեմ Հայաստանում Արցախի էլիտան, որին պատվիրակված էր Արցախը պահել, ցույց տվեցին, որ առանձնապես շատ մեծ զոհաբերությունների չեն գնա։ Իհարկե սա խոսքը այն մարդկանց մասին չի, որոնք հիմա գերեվարված են, բայց օրինակ եթե հենց անոնով խոսանք, եթե վերցնենք Ռուբեն Վարդանյանի պարագայում, ինքը իր գործողությամբ Արցախի արժեքը բարձրացնում էր, որովհետև ինքը ասեց, փողը չի ինձ համար կարևոր, ինձ համար կարևոր է լինել այնտեղ մարդկանց հետ, ու հիմա բանտում է։ Սա իհարկե կարող էին անել նաև այստեղի իշխանությունները, սակայն այստեղի նախորդ տարիների իշխանությունները, սակայն այդ իմաստով նրանց մոտ սկսել է բացակայել, եւ դա հասկանալի է, երբ որ տարիներ շարունակ իշխանության մեջ ես լինում, ինչ որ աստիճաններով բարձրանում ես, որ արդեն ոչ թե դու պետք է զոհաբերես, այլ քո թիմակիցները, տենց մի տեսակ կլասային տարբերի, դասակարգային տարբերություն ես տա։